Հարգելիներս գուզեի ողջունեմ ձեզի, շատ մեծ պատիվ է նորեն այսօր ձեզ հետ լալու եւ անշուշտ բոլորս այստեղ ներկա գիտենք ինչու համար մենք մենք արդեն միացել ենք այսօր, բայց ես գուզեմ ասեմ ձեզի, որ Արիտը, այսօրվան արիտը պիտի բացատրեմ, չեմ գիտեր նայեմ տեխնիկական հարցերը, եթե ամեն ինչ շնորհքով ուժի մեջն է, եթե չէ, անմիջապես կարգավորեմ, այդպես կարգավորեմ, կարծեմ, որ այո, ավելի հստակ է այդպես, Նորեն գուզեի ողջունեմ ձեզի եւ մենք ինչ որոշեցինք։ Որոշեցինք այսօր միասին նշենք մեր կառավարության, Արևմտյան Հայաստանի կառավարության 15-րդ ամյակը։ Քիչ բան չէ, որ մեր կառավարությունը կարողացավ այդքան դարիներ աշխատանք դանել եւ արդեն ովևէ ցեվով նորեն պատրաստ է աշխատանքը շարունակելու նորեն գստուգեմ քիչ մը տեխնիկական վիճակը ինչպես է որովհետեւ հստակ լա այո ուրեմն նախ կուզեի շնորհակալություն հայտնել Տիկին Նելի Արուտունյանին, որ միացել է այս արիտով մեր կառավարության 15-ամյակ նշելու համար եւ կուզեի նույն ժամանակ անշուշտ շնորհակալություն հայտնել մեր պատգամավորներին, որ այդ արիտն օգտվեցին միանալու եւ բոլորս միասին այդպես նշելու համար մեր կառավարության տարեդարձը։ Հիմա չեմ գիտեր, եթե տեխնիկապես ամեն ինչ ուժի մեջն է, պետք է նորեն ստուգեմ կներեք։ Եթե այո մեկ վարգան նույն ժամանակ մենք պիտի ներկայացնենք մեր սա շատ կարևոր է, որ մեր օգները ինձի դերակ կբայեն, եթե ամեն ինչ ուժի մեջն է, այս արդեն մենք այդպես ցույց կտանք, որ ամեն մեկը իրեն դերը գտնվի աշխատանքը կատարելու, իրականացնելու, զարայելու, առաքելություն իրականացնելու մեր ազգի համար, որովհետև ինչ որ մենք գնենք, ինչ որ մենք հիմա կծառայենք, մենք գնենք մեր ազգի համար, հայ ազգի համար։ Եվ այդպես է, ասենք երբ դուք գիտեք, որ շատ անգամ ես չեմ ասել ինչպես է, լավ է եւ այլն, ես ուրիշ չեղով կմոտիկանամ, մեր ընդհանուր խնդիրը ինչ է, մենք ինչ ըրինք եւ ինչ գնենք մեր ազգի համար, մեր ազգի, որովհետեւ մեր ազգը ավելի ուժեղ լա, ավելի պինդ զգա, ավելի անկիստ զգա, ապահովված զգա եւ ավելի երադես լա, ինչ կրնանք կնել վաղը միսօր, քալամիս, քալդարի, որովհետեւ մեր երեխաները, մեր ընտանիքները ավելի ուժեղանան։ Ընդհանուր մեր միտքը, մեր գաղափարը հիմնավորված Շուշիից, ասենք Արցախից, այդպես է,
Եվ մենք չենք փոխելու մինչև հիմա գույմա։ Ես կուզեի շնորհակալություն հայտնել մեր կառավարության անդամներուն, որ այսօր ներկա են, մեզ հետ են, եւ եթե ամիջապես ներկա չեն մեկ մասը, ես գիտեմ, որ արդեն նորենալ կմիանան, շուտով կմիանան։ Գիտեք, երբ կխոսենք Արմենիան Հայաստանի կառավարության մասին, մենք խոսենք գործադիր մարմինի մասին։ Այդ գործադիր, այդ բաժինը, որ մեր համագարկին մեջ պետք է իրականացնի ինչ-որ խորհրդարանը կորոշե կամ ինչ-որ նախագահան կորոշե։ Նայեցեք, մենք, որ երբ ստեղծեցինք մեր ազգային խորհուրդը Շուշիում դեկտեմբերի 17-ը 2004-ը, մենք աշխատել ենք մոտ 7 տարի, որպեսզի ստեղծենք Արմենիան Հայաստանի կառավարություն փետրվար 4-ին 2011-ը։ Կպատկերացնեք ինչքան ժամանակ պետք է, որպեսզի համապատասխան ասենք թե անձեր միավորենք, որպեսզի այդ անձերը այդպես պատասխանատվությունները վերցնեն եւ այդ պատասխանատվություններու դիմաց կարողանան աշխատանքները տանել։ 7 տարի եւ քիչ բան չէ, բայց ճիշտ է, որ այն ժամանակ փետրվար 4-ին 2011-ը մենք որոշեցինք, ասենք մենք մեր նստավայրը Արցախն էր եւ Փարիզ, երկու նստավայր ունեինք, Արցախ, Ստեփանագեր Շուշի եւ Փարիզ։ Եվ ճիշտ է, որ փետրվար 4-ին 2011-ին հավաքվեցինք եւ որոշեցինք մեր կառավարությունը վերականգնել Փարիզեն։ Այդ իմաստով մենք բացատրեցինք այն ժամանակ, որ վտարանդի կառավարություն է, որովհետև Փարիզեն հիմնավորեցինք մեր կառավարությունը։ Բայց շատ շուտ մեկ տարի, երկու տարի ամենեն շատը մենք վերադարձանք Արցախը եւ վերադարձանք Երևան եւ արդեն իմաստն չկար, որ մեր կառավարությունը ներկայացնենք որպես վտարանդի, որովհետև մեր գործադիր մարմինը կաշխատեր արդեն դեղում, հայրենիքում, բնորանում, մեր տարածքի վրա։ Եվ այդ մասին գսեմ 2014-ի մասին, երբ արդեն մայիսին 24-ը ստեղծեցինք մեր խորհրդարանը։ Եվ մեր խորհրդարանը մենք չստեղծեցինք որպես վտարանդի խորհրդարան, մենք ստեղծեցինք մեր պետության տարածքի վրա։ Կապված Արցախի հետ ինչ որ մենք գնեինք, կապված էր Արցախին հետ, որովհետև ինչպես որ գիտեք, Արցախը մեկ տարածք մնե, որ կպատկաներ մեր 1920-ի պետության, Հայաստան պետության մասին հեղոսքը։ Այստեղ է կարևոր, որ ճիշտ պատկերացնենք, ինչու մենք սկսել ենք որպես վտարանդի կառավարություն եւ ինչու երկու տարի հետո որոշեցինք արդեն որպես Արմենիան Հայաստանի կառավարություն մեզի ներկայացնել առանց վտարանդի բառը։ Այստեղ սխալ հասկացողություն եղավ այն ժամանակ եւ անշուշտ ունենք մեր կառավարության անդամները կան, որ որոշեցին մեզանից էրանալ։ Սա պետք է հաշվի առնենք, որ կպատահի, բայց մեզանից էրանալը չի նշանակել, որ անոնք առանձին իրենց դեղում բաժին մստեղծեն կապված Արմենիան Հայաստանի կառավարություն։ Այդպես մեր մեջ այդպես նույնիսկ երթումներու ժամանակ,
որովհետև անոնք, որ մեզ երացել են, անոնք երտում դվին։ Երտումներու ժամանակ երբեք մենք այդպես չենք ներկայացնել, որ իրավունք ունիս առանձին կառավարության բաժին մստեղծել։ Այստեղ ընթացքում պետք է հասկանանք, ասենք, 2004-ին մինչև 2011-ը, նույն ժամանակ 2005-ին ստեղծեցին Լոս Անջելեսում Արմենիան Հայաստանի պաշտպանության խորհուրդ։ Նույն ժամանակ դեսանք, որ ովևէ այդպես մի կազմակերպություն ստեղծվեց Երևան Modus Vivendi անունով, որ հասկացաք, որ իբր թե ինքն է, որ առաջ կտանե Woodrow Wilson-ի հրավարար վճիրի, բայց Woodrow Wilson-ի հրավարար վճիրը արդեն 2004-ին ի վեր մեր գայքի մեջ ներկայացված էր ամեն ինչով։ Այսինքն մենակ կմնար, որ վերցնել ինչ որ կա մեր գայքում, քիչ արխիվներում մեջ քաշել մնացած ինչ որ պետք է, որովհետեւ արդեն ավելի, ասենք, ներկայացնելու համար ավելի շատ նավորդություններ լինեն, բայց չի նշանակի, որ 2004-ից մենք ընդանուր Wilson-ի հրավարար վճիրը չի ներկայացնեցինք մինչև ընդունման նամակը եւ այլն։ Պետք է այստեղ հասկանան, որ անոնք որ գործեն օգտվել Wilson-ի հրավարար վճիրը կամ Արմենիան Հայաստանի հայության իրավունքները, անոնք գօգտվեն, բայց անոնք գործադիր մարմին չեն, անոնք ոչ մի ռիսկները չեն առնել, ոչ մի պատասխանատվություններ չեն առնել իրենց վրա, ովևէ ռազմավարությունը իրականացնելու, որպեսզի իրականացվի Արմենիան Հայաստանի կամ ընդհանուր Միացյալ Հայաստանի պետությունը։ Անոնք երբեք պատասխանատվություններ չեն վերցնել։ Ադորոմար եթե շատ էշտ է, ասենք նստած մեկտեղ, այդպես քիրքերը դբել կամ ովևէ, ասենք, աշխատանք նյութերը ներկայացնել, պատրաստել, առանց ոչ մի պատասխանատվություն վերցնելու։ Պատասխանատվություն վերցնելու ոչ մենակ Միացյալ Նահանգներուն հետ կապված, Ռուսաստանի հետ կապված, Ֆրանսիայի հետ կապված, Gran Բրիտանիայի հետ կապված կամ բոլոր պետություններուն հետ կապված, որ ճանաչեցին մեր պետականություն, պատասխանատվությունն ալ վերցնելու մեր ագարորդիներու հետ կապված, որ անոնք չեն ուզում, որ մենք ընդհանրապես հեությունով գոյություն ունենանք։ Ոչ, ասենք, այստեղ կրնանք նշել, որ նույնիսկ սփյուռք հայության մեջ կան քաղաքական ուժերը, որ չեն ուզում ընդհանրապես, որ Արմենիան Հայաստանի հայությունը գոյություն ունենա։ Կպատկերացնենք, ասենք, մենք որպես Արմենիան Հայաստանից եկած երեխաները, զավակները, ժառանգները կան ուժեր մեր մեջ, հայության մեջ, որ չեն ուզել, որ ընդհանրապես լինի Արմենիան Հայաստանի հայություն։ Բայց անպայման պետք է մեկ հատ դուպի մեջ տնեն, չէ՞ մեզի։ Հիմա որոշեցին սփյուռքի դուպի մեջ տնել մեզի։ Իբր թե մենք, ասենք, մենք գզգանք մեր մեջ, որ մենք Արմենիան Հայաստանի հայ ենք, չէ, դուք մգաս կրված ես սփյուռք, այդ սփյուռքի դուպի մեջ պիտի տնենք քեզի։ Բայց մենք այդպես չենք զգա, մեր հեությունով, մեր ինքնությունով, մեր ամեն ինչով, մեր մշակույթով, մենք զգանք մեզի որպես Արմենիան Հայաստանի հայ։ Կպատկերացնեք ինչքան կարևոր է գործադիր մարմին ստեղծելու։
Եվ այդ կորզադիր մարմինը մինչև հիմա գույմա անշուշտ կաշխարի եւ մեծ բադիվ ունիմ այսօր ցեզի ներկայացնելու այդ կորզադիր մարմինը դարբեր նախարարությունները որպեսի դուքալ ճիշտ պատկերացնեք այդ նախարարությունները ինչ կորզերը կրնաններ եւ ինչպես կրնաններ ուրեմն մենք ունենք այստեղ անշուշտ կարևոր չէ անձերու անունները դամ այսօր, կարևոր է, որ մենք ներկայացնենք որպես կառավարության խորհուրդ ընդհանուր համագարկը, որպես կորզադիր մարմին։ Մենք ունենք վարչապետի տեղը եւ ունենք փոխվարչապետի տեղը։ Ինչու համար, որովհետեւ վարչապետը կորզադիր մարմինի ընդհանուր պատասխանատու է եւ փոխվարչապետը հաշվի առնելով կներեք, որ մենք գտնվենք եւ Հայաստանի ներս եւ Հայաստանի դուրս եւ ադոր համար մեր փոխվարչապետն ինքնալ առանձին ուրիշ պատասխանատվություններ ունի կապված ասենք ավելի նախարարություններու միավորումը, ակտիվությունը եւ այլն։ Մենք ունենք կարևոր նախարարություն եւ այդ սկիզբեն ի վեր ունեցանք այդ այդ նախարարությունը արտաքին գործոս նախարարություն։ Ինչու՞, որովհետեւ մենք անպայման պետք է այդ բեդություններուն հետ, որ մեզի ճանաչեցին, որ երբեք չհրաժարվեցին իրենց ճանաչումը, մենք պետք է կապեր ունենանք եւ մենք այդ կապերը պետք է դիվանագիտական կապեր ունենանք եւ այդ կապերը մենք պետք է ուժեղացնենք իրենց հետ, որովհետեւ անոնք հասկանան, որ ինչ որ ճանաչեցին 1920-ից գոյություն ունի այսօր։ Ինչպես գոյություն ունի այսօր։ Դուք դիալոգ եք հիմա, որ տարբերություն մկա իրավահաջորդությունը եւ շարունակականությունը տարբեր խնդիրներն են եւ տարբեր մեխանիզմներն են իրավահաջորդությունը չի նշանակե որ շարունակական ես անշուշտ դու որպես պետություն գվերցնես ինչ որ այդ մասը որ գուզես վերցնել եւ կշարունակես օրինակ Թուրքիա Օսմանյան կայսրություն բայց այստեղ կրնանք նշել այստեղ նույնիսկ իրավահաջորդությունը կա Արմենիան Հայաստանը Օսմանյան կայսրության հետ այդ գետը խոր կվերադառնանք որ այդ թեման բացատրենք իրավահաջորդությունը չի պատկանի Արմենիան Հայաստան հետ որովհետև իրավահաջորդությունը մենք մեր ուզածը չէ մեր ուզածն է որ ամբողջական Հայաստանի ճանաչումները իրավանական պատետները կյանքը տանք մեր օգուտը սա է կյանքը դալը կնշանակե իրականացնել ինչ որ ճանաչվեց ինչ որ ընդունվեցավ մեզ հետ կապված ինչ որ որոշվեցավ մեզ հետ կապված մեր գործադիր մարմինը բախտավոր է իրականացնելու իրականացման process-ը կապված է մեր հնարավորություններուն հետ այո ես չեմ տաքսոնում մեր հնարավոր ես շատ լավ գիտեմ ինչքան մեր ամբողջ ազգը չան կտապե եւ ինչպես աշխատանքները դարավ դարիների վեր 35 տարվա մեջ նոր որովհետեւ տիկուն գայնե Հայաստանի Հանրապետության Երևանյան մասին է խոսքը շատ լավ գիտեմ մենք ես անձամ առաջինը ամեն ինչ ճանաչեցի տիկուն գայնելու եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի այս տեսնելով որ խնդիր կա տեսնելով որ այդպես չի ինչպես որ պետք է
Ատոն համար Շուշիում վերականգնեցինք մեր Արմենիան Հայաստանի ազգային խորհուրդը։ Մենք գերեվա հարգելիներս կներեք շատ ցավալի է ինչ որ գսեմ, բայց գերեվա որ մենք չի սխալվեցինք եւ գերեվա որ ճիշտ ժամանակն էր որ մենք վերականգնենք մեր պետականությունը։ Ուրեմն մենք ունենք եւ պիտի ուժեղացնենք Պաշտպանության, ինքնապաշտպանության եւ ազգային անվտանգության նախարարություն, որովհետեւ մենք կարողանանք, ասենք, դե ովևէ արա, անշուշտ այստեղ մենք ունենք տարբեր մագարտակներ, տարբեր կետեր, տարբեր պատասխանատվություններ, այդ ամեն ինչը գտնվի մեր ռազմական վարդապետության մեջ, որ նորեն պետք է աշխատենք վրան, որովհետև համապատասխան այս օրերի վիճակը։ Նոր վիճակներն են, նոր խնդիրներն են, նոր մարտավարություններն են, որ պետք է մենք հաշվի առնենք, որովհետև համապատասխան ռազմավարություն ստեղծվի։ Մենք ունենք ներքին գործոս նախարարությունը, դուք ալդերյակ եք, որ այսօր ներքին գործոս նախարարությունը կաշխատի եւ մեր ինքնության քարտը ստեղծան եւ պաշտպանելու համար մեր քաղաքացիներու անշուշտ դերեկությունները եւ նույն ժամանակ հարգելով անշուշտ դերեկությունները եւ նույն ժամանակ ծրագիրներ ունենք մինչև մեր պասպորտը ստեղծենք, որովհետեւ մեր պասպորտը օգնեն մեր արտաքին գործոս նախարարության տարբեր ծրագիրները իրականացնելու դիվանագիտականորեն։ Մենք ունենք այստեղ կարևոր նախարարությունը Արդարության եւ ցեղասպանության հետևանքներու նախարարություն։ Կուզեի շնորհակալություն հայտնեմ եւ ողջունեմ Տիգին Մարգոսյանը, որ միացավ մեզ։ Արդարության եւ ցեղասպանության հետևանքներու նախարարությունը մեզ համար շատ կարևոր նախարարություն է, ինքն է այդ նախարարությունն է, որ կօգնի մեզի, որպեսզի մենք կարողանանք թադերը բանանք։ Եվ այդ նախարարությունը շատ ուժեղ կաշխատի թադերը բանալու, թադերը կապված Արցախի հայության իրավունքները, թադերը կապված Արմենիան Հայաստանի հայության իրավունքները։ Այդ նախարարությունը լավ կաշխատի։ Ընդհանուր մենք ունենք 10 նախարարություններ, կան որ շատ ակտիվորեն կաշխատին, կան որ ավելի թեթևորեն կաշխատին։ Ունենք նալ գրթության նախարարություն եւ այդ գրթության նախարարության մենք ծրագիրներ ունենք, որ կուզենք այս տարի սկսենք իրականացնել եւ անշուշտ ամեն ինչ պիտի անենք, որովհետեւ համապատասխան հնարավորություններ ունենք գրթության նախարարությունը ծրագիրները իրականացնելու, նույն ցևով մշակույթի նախարարությունը, որովհետև մշակույթի եւ երիտասարդական այստեղ ալ կարևոր է, որովհետև մենք ինչ կուզենք, որ մեր երիտասարդները լավ պատկերացնեն ինչ է Արմենիան Հայաստանը նախ, բայց նույնիսկ նալ ինչ մեր մշակույթի արժեստությունը գիտեն այսօր շատ մեծ տիվով մեր երիտասարդությունը շատ լավ բավական գաբրի մեր մշակույթի միջոցով եւ գոկտվեն մեր մշակույթից, բայց չի բավարար է մեր մշակույթը այդքան լայն հնարավորություններ ունի, որ պետք է ուսումնասիրություններ անենք եւ ներկայացնենք մեր երիտասարդության։ Եվ ունենք ժառանգության նախարարություն, որ անշուշտ մեր նախարարն է, որ կսպահվի այդ աշխատանքով եւ այդ գործերը ժառանգության հետ կապված
շատ կարևոր են, որովհետև ստիպված ենք մենք ուսումնասիրություններ անել, որովհետեւ կարողանանք եթե դատական կորզերը կուզենք գնել, այդ ուսումնասիրությունները ունենանք մեր մոտ որևէ զեկույցը պատրաստելու համար։ Եթե մենք չենք ունենալու այդ ուսումնասիրությունները, մենք չենք գնար շնորհքով ծևով մեր ժառանգության կամ հոգևոր ժառանգությունը պաշտպանենք դատարանի ներս։ Ador համար կտեսնանք, որ այդ բոլոր աշխատանքները բավական հետաքրքիր ձևով կտանենք եւ պատասխանատվության ձևով։ Ունենք նալ անշուշտ ֆինանսական եւ զարգացման նախարարությունը անշուշտ դարբեր մեխանիզմները պետք է մեջտեղ բերենք, որբեսի հնարավորություն տանք մեր հայրենագիցներուն, եթե շուտ ցանկություն ունին, եթե կհավատան, եթե կզգան, որ մեր կորզը գարիք ունի պաշտպանելու, անոնքալ պաշտպանեն մեր կորզը, որովհետեւ մենք կարողանանք իրականացնել ինչ մեր կորզադին մանիմենի խոսք է, իրականացնել ինչ որ պետք է իրականացնենք։ Ունենք մեկ հատ նախարարությունը, որ բնապահպանության հետ կապված է, որովհետեւ որպես մեր սահմանության մեջ բնիկ ժողովուրդներու իրավունքներու հայտարարությունը աստատված է։ Ադի մաստով մենք բախտավոր ենք նույնիսկ նայել ինչ խնդիրները գրնանք ինչ խնդիրները մենք գրնանք լուծել մեր բնապահպանության կարգավորելու համար։ Գներեք բավական զանգերը կան, ես ստիպված եմ ուրիշ ձևով ընեմ, որպեսզի կարողանամ անքիս շարունակեմ մեր այսօրվան ժողովը։ Ադիմաստով, ինչպես որ ցեզի ներկայացնեցի, մենք գիտենք ինչ ունենք գնելու եւ ինչպես ունենք գնելու։ Վերջին ելույթը, որ ունեցել եմ ուղղված բարոն Մակրոնին, իմացեք ամիջապես այդ ելույթը համապատասխան է ընդհանուր վիճակին հետ, որովհետև ինչ կտեսնանք, որ ընդհանրապես երբ կխոսենք օրինակ մեր ազգային բանակի ստեղծումը, կտեսնանք, որ գեղձիկներ կան, եւ մենք չենք գնար գներեք, բայց ընդունել այդ գեղձիկները, ինչպես կներկայացնեն նույն ժամանակ, եթե պետությունները մեզի վնասեցին, եթե պետությունները մեզի մեր դեմը արտաքոզություններ өрին, դիվանագիտական ցևով կամ դատական ցևով պետք է պատասխան տան։ Եթե չի լավ, հասկացանք, 100 տարի այդպես չմոդիկացանք հայկական հարցի, ավելի շատ ասենք թե գենմիտուտ կսենք թե ավելի ջուրված ցևով կուզենք մոդիկանալ բոլոր խնդիրներուն, մասնավորապես ուղղված ցեղասպանության ճանաչման առանց հայության իրավունքները, անշուշտ։ Եվ գախելու համար, նայեք, կպատկերացնենք, գախելու համար մեզի Թուրքիո որոշումի վրա, եւ Թուրքիան երբ կուզեք թող որոշե, կճանաչի կամ չի ճանաչի, բայց չի նշանակի, որ մենք, որպես Արմենիան Հայաստանի զավակներ, պիտի սպասենք Թուրքիո որոշումը։ Անոնք, որ որոշեցին մեզի գախել Թուրքիո որոշումի վրա 100 տարվա, սխալվեցին, վնասեցին, բայց չենք շարունակելու այդպես չենք շարունակելու, որովհետև մենք չենք ուզում սպասել, որ Թուրքիան որոշե բամը, եթե որոշե բամը մեզի հետ կապված։ Հասկանաք, տակտիկան արդեն մարտավարությունը լավ բարձա, ասենք մենք կենտրոնացվենք մի խնդիրի վրա, որ ընդհանրապես չի լուծվելու,
եւ մնացածը մոռանում։ Եվ 100 տարվա այդպես անցավ։ Մեր Արմենիան Հայաստանի կառավարությունը, մեր գործադիր մարմինը ստիացեցինք, որպեսի այդպես խնդիրները չի շարունակվի։ Մենք ստիացեցինք, որպեսի իրականացնենք քայլ առ քայլ, ինչ որ ունենք իրականացնելու կապված մեր ազգային սահմանադրության, ապահովելու մեր ազգային սահմանությունը եւ հիմնվելու մեր ամբողջ աշխատանքները մեր ազգային սահմանության վրա։ Ադորամար շատ մեծ բադիվ է այսօր ցեզ ձեր դիմացը եւ շատ ուրախ եմ նշել մեր Արմենիան Հայաստանի կառավարության 15-ամյակը եւ միասին շարունակենք աշխատել, շարունակենք ջանք թափել, որպեսզի մեր կառավարությունը կարողանա իրականացնել մեր ամբողջ ծրագիրները, իրավունքները, որոշումները, որ արենք մեր պետականությունը ուժեղացնելու համար, շնորհակալություն ձեզ։ Ուրեմն թույլ տվեք, որ խոսքը փոխանցեմ Տիկին Արուտունյանին, Ողջունում եմ մեզ բոլորիս, մեր կառավարության տարեդարձի արդիվ, 15-ամյակի արդիվ, կարևորագույն գործունեություն ծավալելու մեր թևերից մեկը, մեր կառավարության, մեր ամբողջ համակարգի թևերից մեկը լինելու եւ իր ջանքով, իր ներդրումով ապահովելու մեր պետականության կայացումը եւ շարունակականությունը։ Ես շնորհավորում եմ, շնորհակալություն, որ ինձ ձայն տվեցիք։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհավոր։ Մենք էլ շնորհակալ, մենք գիտենք ինչպես խորհրդարանը ինչ պատասխանատվություն ունի, գիտենք, որ նորալ շունչերը կան, որ գուզեն ովևէ եւ տիգունկայներ խորհրդարանի եւ նույն ժամանակ նալ մասնակցել խորհրդարանի աշխատանքները, մենք շատ հետաքրքրված ենք, որովհետեւ նույնիսկ իմանալով, որ նոր սերունդներն են, նույնիսկ երիտասարդներն են, որ այդպես հետաքրքրություն ունեն։ Շնորհակալություն ձեզի